Barry Lewis Ask. Barry Lewis. Ouais, je reboot. Es vaki esorvan. Ահա ուզում էի խոսայ մի մարդու համար, բոլորը խառն են, բոլոր ընտրություններ, քաղաքական իրար ուտոցի։ Բայց մենք ազգովի մոռանում ենք մի մարդու, իր Արմանին, որը Ռուսաստանի Դաշնությունում հայի պատիվը բարձր պահելով ուղղակի սատկացրեց մի հատ թուրքի, հետո Ռուսաստանը արտահանձնեց Հայաստանին, և այսօր այդ մարդուն դատում են։ Եկ Արմանին, եթե մենք ազգովի թույլ տանք դատվի, ուրեմն ամբողջ ազգն է դատապարտվում։ Արմանը այն եզակի մարդկանցից մեկն է, ով կուլ չգնաց, ով չհանդուրժեց, հայ թասիբին վայել միջև վերջ կանգնեց, ու ազգին և իրան վիրավորող այդ ստահակ այդ թուրքը ինքը հատուցեց դա կյանքով։ Իսկ այսօր մենք բոլորս մոռացել ենք այդ մարդու մասին, բոլորս չենք հիշում իրան, ու կարծես թե ամեն մեկը մեր իրագործերով, ամեն մեկը իրաձևի հենց ման են գալիս, ապրում են, մեկն ուրախանում է, մեկը տխրում է, մեկը զբաղված է, մեկը քաղաքականության մեջ է խորացված։ Բայց մենք այսօր ազգովի անտեսում ենք մեր հայրենակցին։ Ազգ, լհիշեք Ռամիլ Սաֆարովին։ Ադրբեջանը ոչ մի բան չխնայեց, տվեց միլիարդներ։ Այն Ռամիլ Սաֆարովի համար, որը քնած տեղը կացնահարեց հայ սպա Գուրգեն Մարգարյանին, դարձավ հերոս ազգի, դարձավ օրինակ, վերականգնեցին պաշտոնը, կոչումը, վճարեցին այն տարիները, որ ինքը անցկացրել է բերդում աշխատավարձը, մի խոսքով ամբողջ կյանքում նրան ապահովեցին։ Իսկ մենք այսօր մեր հայրենակցին թուրք սպանելու համար դատում ենք։ Դե որ տենցա, ուրեմն են բոլոր թուրք սպանած տղաները, ասենք պետքա դատապարտվեն։ Ես թուրք սպանել եմ, ոչ մեկին, կան խիղճս մաքուրը իմ հաշվին, կան դրանցի կյանքեր։ Դե արեք մեզ էլ դատեք, դե արեք մեզ էլ բռնեք, դե արեք ասեք դուք էլ եք հանցագործ։ Ձել է հայրենակիցներ, ամսի 8-ին Արմանի դատն է։ Եկեք ազգովի թույլ չտանք այս հայտարարությունը կուլ տալու, այս հայտարարությունը մարսելու, որովհետև ասենք խոսքի, Իրանից ոչինչ չներկայացնող մարդկությանը ոչ մի արժանիք չմատուցած մի թուրքի կյանքը հաստատ մեր հայրենակցի այն տարիները, որ ինքը պետք է անցկացնի բանտում չարժե։ Մենք բոլորս ենք պատասխանատու անկախնանից այդ մարդու ճակատագիրը ոնց կդրսևորվի։ Ես հավատացած եմ, եթե նույնիսկ ինքը բանտել նստի, ինքը նորից արժանապատիվ դուրս է գալու, նրանից հետո մենք ազգովի ենք ամաչելու, որ ազգովի չկանգնեցինք մեր հայրենակցի կողքին, ազգովի չպայքարեցինք մեր հայրենակցի ճակատագրի համար։ Նրանից հետո ամեն մեկս մենք չենք կարալու հայելու մեջ մեր երեսին նայենք։ Մեր վատն էնա, որ մենք ամեն ինչ շուտ ենք մոռանում, մենք վատն էնա, որ մենք ամեն ինչ անում ենք պահի ազդեցության տակ, պահի ազդեցության տակ էլ մոռացվում է, ու սենց ջնջվում ենք մենք, ջնջելով մեր պատմությունը, ջնջելով ինքներս մեզ։ Հայի ասաս թասիբը, ինչի ամեր մեջ վերանում, այնց այս պահերից, երբ որ ասում են, դե ես չեմ, ուրիշնա, ինչ ուզում ա լինի։ Սերելի հայրենակիցներ, անկախ նրանից աշխարհում տարբեր երկրներում ապրող ամեն մի հայի կյանքը մեր համար պետք ա թանկ լինի։ Արմանի նման տղեկը բացառություն են, յուրահատուկ են, ու մենք ազգովի պիտի թույլ չտանք դա, որովհետև իրա ամեն մի դատվելը, ամեն մի պահը, դա կպնում է մեր բոլորի ինքնասիրությանը։
Arman ջան, եղբայր ջան, անկախ նրանից ինչ էլ որ լի, ես խոնարհում եմ այն բաս գիտարը, որը որ սատկացրել ես դրան, լավ ես արել, կյանքում միշտ հաղթում է արդարությունը, իսկ քո բռնած ճանապարհը դա արդար է եղել, խլելով ինչ որ մի ստահակի կյանք քեզի ոչ ոք իրավունք չունի կպցնելու հանցագործի պիտակը, դու արել ես հայ ընտանիքին վայել, հայ տղամարդուն վայել արարք, սիրել է հայրենակիցներ, ընկերներ, ազգ, եկեք բոլորս ուղակի կանգնենք այդ մարդու կողքին, մեր կարծիքը, մեր միտքը, մեր ուժը, մեր սատարը հիմա նրան պետք է, որովհետև երբ որ ասենք նրան սպանելով, թուրքերը չեն ասել, Արմանն ա սպանել, եսի մեզ ինչ ես ինչին, ասել են հայն ա սպանել, իսկ հայ եք բոլորդ, դե հիմա հայի թասիբին վայել էլ կանգնենք բոլորս այդ տղու կողքը, հիմա շատ է կմտածենք, աղա բարեկամը սա կարող անկերը սա, չէ, չեմ ճանաչում Արմանին ընդհանրապես, ես որպես խոսում եմ սա որպես հայ, կյանքում այդ մարդուն մի անգամ տեսած էլ չկամ, բայց ես իմ ինքնասիրությանը կպած կհամարեմ, եթե ես ասենք խոսքի, թեկուզ իմ ամենայն չնչին հնարավորություններով չկանգնեմ իրա կողքը, եթե նա թուրք ա սպանել, նա իմ եղբայրն ա, ես նորից եմ ասում, ես էլ եմ սպանել, դե արեք դատեք, արեք ինձ էլ համարեք հանցագործ, ինչ հանցագործության մասինը խոսք, երբ որ ազգի, մեր 70%-ի մոտ կաղումը դա, ինքնասիրության գործոնը, եթե մենք սիրենք իրար, եթե մենք հայի թասիբին վայել ապրենք, հավատացեք մեզի ոչ մեկ չի կարալու ծնկի բերի, իսկ մենք էսօր էլ մարդում, որ իր անվան, իր ազգի, իր կոչման համար խլեց ինչ-որ մի հատ Իրանից ոչինչ չներկայացնող ստահակի կյանքը,